Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը տրանսգենդերների ապրելու իրավունքի հետ կապված հարցեր հղել հոգևորականներին, կուսակցություններին եւ բոլորիս։ Հարցը հետեւյալն էր. Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր ստացած Լիլիթ Մարտիրոսյանը՝ մարդ է թե մարդ չի։ Ես այստեղ կփորձեմ քրիստոնեական պատասխան ձևակերպել այս հարցին։ Հարգելի պարոն վարչապետ, իր տեսակի եւ իրենց ապրելու իրավունքը ոչ մեկը չենք վիճարկում։ Ես ինքս մեղավոր մարդ եմ ու առաջինը քարչ եմ նետի իրենց վրա, ինչպես սովորեցին Հովանեսի Ավետարանի 8-րդ գլխի 7-րդ համարում մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Բայց մենք չենք ուզում, որ իրենց ապրելաձևը փաթաթվի մեր վզին ու մեր երեխաների վզին։ Այդ դուք ասում եք, որ քրիստոնյա եք ու Աստվածաշունչ եք կարդում։ Շատ լավ։ Այն, ինչ նրանք անում են, պղծություն է կոչվում ըստ Աստուծո խոսքի։ Այս մասին Աստուծո խոսքը հստակ ասում է Եղևտացիների գրքի 18-րդ գլխի 6-րդ համարում։ Հենց սրա պատճառով գործանվեցին Սոդոմ եւ Գոմոր քաղաքները իրենց իշխանություններով ու ժողովրդով հանդերձ։ Եվ տրամաբանական է, որ մենք չենք ուզում, որ այսպես լինի մեր երկրում։ Ամուսնությունը միայն այր մարդու եւ կնոջ միջև է։ Իսկ իրենք թող իրենց համար հանգիստ ապրեն, բայց իրենց ապրելակերպը մեր ազգի վզին չփաթաթեն։ Մարդու նկատմամբ մենք պետք է հանուրժող լինենք, բայց մեղքի նկատմամբ ոչ։ Այ պատկերացրեք այսպիսի մի բան։ Հիմա եթե ես փողոցում կանգնեմ ու գոռամ, թե մարսից եմ իջել, ինձ հավանաբար կասեն գիժ է, գործից կազատեն, հոգեբուժարան կտանեն, կսկսեմ բուժել, չէ՞։ Բայց եթե ես ասեմ, որ գիտեք ժողովուրդ, ես հայելու մեջ ինձ նայում եմ ու ինձ աղջիկ եմ տեսնում, կամ էլ արդեն տարածված 13 ուրիշ գենդերներից մեկը, այն ժամանակ հասարակական կազմակերպությունները կսկսեն պաշտպանել իմ իրավունքները։ Այ ի՞նչ է կարծում ժողովուրդ, սա նորմալ բան է, հա՞, այս նորմալ բան է, այսպես կարող է լինի։ Իսկ ինչ վերաբերվում է հանրապետականների ժամանակ տրված անձնագրին, որի մասին դուք նշեցիք, պարոն վարչապետ, ձեր հարցի մեջ, ապա Աստված հիմա իշխանությունը ձեզ է տվել։ Ամեն իշխանություն Աստծուց է տրված, եւ հիմա այդ իշխանությունը ձեզ է տրվել, որ իր օրենքով կառավարեք ու սխալներն ուղեք, շտումներ կատարեք։ Դրա համար էլ երևի Աստված իշխանությունը վերցրեց հանրապետականներից իրենց կատարած սխալների համար։ Իսկ էլի գալով միասեռականներին ու տրանսգենդերներին, ապա նրանց նկատմամբ բռնությունն անթույլատրելի է։ Այն միատել ասեմ, որ մյուսների ասածներով բան չլինի, բռնությունը նրանց նկատմամբ անթույլատրելի է։ Ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, թող գնան ու այլևս չմեղանչեն։ Ավետարանը ըստ Հովանեսի գլուխ 8 համար 11։ Ու ազգի վզին չփաթաթեն այս պղծությունը, սա է ամբողջ խնդիրը։ Շատ ազգեր այսօր Հայաստանին են նայում տարբեր պատճառներով։ Մենք այսօր օրինակ ենք ազգերի համար։ Մենք այսօր օրինակ ենք ազգերի համար չարի դեմ մեր պայքարում։ Խնդրում եմ, հիշեք Աստվածաշնչյան մարգարեությունը. չարի դեմ պայքարում օգնությունը գալու է Արարատյան թագավորությունից, ու այդ հրամանը տրվել է Աստծուց։ Այս մասին կարող եք կարդալ Երեմիա մարգարեի 51-րդ գլխի 27-րդ գլուխը, 27-րդ պարբերությունը։ Ոչ մեկը չի կարող սրան դեմ գնալ։ Հայաստանը պիտի անաղարտ մնա։ Իսկ դուք, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, զորացեք Աստուծով ու ողջ եղեք, եւ Աստված ձեզ օրհնի ու պահպանի։ Հարգանքներով, Արմեն Հարեյան, Հայ Առաքելական Եկեղեցու կիսասարկավակ։ Բարի օր բոլորիդ։